Պարոն Վարդանյան, Սերժ Սարգսյանը հրաժարական տվեց և դիմելով քաղաքացիներին նշեց, որ Փաշինյանը ճիշտ էր և ինքը սխալվեց, ստեղծված իրավիճակը ունի մի քանի լուծում, բայց դրանցից ոչ մեկին ինքը չի գնում և թողնում է ղեկավարի պաշտոնը։ Ձեր համար նախ սպասելի էր այս որոշումը։ Ինչ որ ժամանակից սպասելի է։ Որ ժամանակից։ Ես պետք է շատ բարձր գնահատեմ պարոն Սերժ Սարգսյանի այս քայլը, իբրև պատասխանատու պետական գործիչ, և ես կուզեի նաև բոլորս գիտակցեինք, որ միանգամից այս մերժումը չտարածվեց Սերժ Սարգսյանի ամբողջ կենսագրության վրա, իր փորձառության, իր ծառայության երկրի հանդեպ, և սա նաև տղամարդկային քայլ է, հեշտ չէ ասել, Նիկոլե ճիշտ էր, ես սխալվեցի, կարծում եմ, որ իր ժամանակին կատարված քայլը։ Այլ ընտրանքը որը կարող էր լինել, պարոն Վարդանյան, եթե նա չգնար այս քայլին, ասում եք այդ երկու քայլ, երկու ճանապարհ, ես դաշնակցում եմ ասեն քանի օր, ոչ թե աղմկում էր, ոչ թե փորձում էր կրակի վրա ջուր լցնել կամ այլ բաներ անել, այլ փորձում էր ջանքեր գործադրում, հանդիպումներ ունենում և վարչապետի և նախագահի և մյուս կողմի հետ Նիկոլ Փաշինյանի հետ այսօր առավոտյան, որպեսզի գտնեինք հանգուցալուծում։ Կար երկու ճանապարհ, կամ մենք կգնայինք հերթական անգամ բախման, երկրում արյուն կթափվեր և տասնյակ դրով նորից երկիրը ետ կշպրտեր, կամ մենք այս շարժումից, այս երիտասարդական ուժեղ ազատության շարժումից դուրս կգայինք շատ ավելի համախմբված, շատ ավելի ուժեղ, շատ ավելի հեռանկարով պետություն ունենալու կարողությամբ։ Այս երկրորդ ճանապարհը հաղթեց, առողջ բանականությունը կարծում հաղթեց բանակցելու երկ խոսելու միջոցով լուծումներ գտնելու ճանապարհը, և սա դաշնակցության առաջարկած ճանապարհն է։ Եվ հիմա Կարեն Կարապետյանը ժամանակավոր պաշտոնակատար է վարչապետի, պարոն Վարդանյան։ Պաշտոնական դերբան չգիտեմ, բայց տրամաբանությունը այդ է հուշում, սահմանադրությամբ սահմանված կարգով բանակցումների քննարկումների երկկողմյան արդյունքում կձևավորվի ճանապարհային քարտեզ, և սահմանադրությամբ սահմանված նախարարներով մենք ընթանանք առաջ։ Այսինքն լինելու են արտահերտ ընտրություններ սրանից հետո։ Որտեղ է նման բան գրված, ես նորից եմ գրվում, այսօր ենթադրություններ անելու ժամանակը չէ, այսօր բանակցային քննարկումների երկկողմյան ճիշտ նախարարներ գտնելու ժամանակն է, որպեսզի երկիրը այս իջակից դուրս գա շատ ավելի ուժեղ, շատ ավելի համախմբված։ Այսինքն Սերժ Սարգսյանի հրաժարականը դեռևս չի ենթադրում արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Առաջ չընկնենք ժամանակից, հիմա բանակցելու, քննարկելու, ճանապարհային քարտեզ գտնելու, նաև նոր մշակույթ ձևավորելով իսկապես լավագույն լուծումները գտնելու ժամանակն է։ Բանակցությունները ու միջև պետք է լինեն, իսկ պարոն Վարդանյան, բնականաբար բանակցությունները պիտի լինեն հրապարակի հասարակության ներկայացուցիչների, իշխանությունների միջև, բոլոր քաղաքական, ռեալ իրական քաղաքական ուժերի մասնակցության դերակատարումը։